patrasur, ambuç inisiyativı te Petrosyan patrasur medite heran alı. De zamana kartın, koçayın amrapundu medi işkan etsinle. İçer bana öz bağlı mer, bayt es kartın et, vodur parla pesinaha patrasur medis. İnkenler izgumur. İrvaya manalı. Patrasana tuğutsinle karabaya atsilüzman. Ne bastaydım, İşkan için amrapandım el. Siz kıtın nakin nakaga pastorun İrye Lütov ve Lvorun etsav septemberine, şoktember. Aperazm teka uçun. Azen terkere levanım el Karabağ'ı harçiz. Öndüm sinke İpagubi mıtav Çikaroğanalı hamozil Karabağ'ı քաղաքական էլիտային, բայց դրա համար պետք էր Հայաստանի քաղաքական էլիտան միշտ թելադրող դիրքում լիներ, որպեսզի համոզեր. Ինքը խախտեց իմ ասած գլխավոր սկզբունքներից մեկը, ամենավերջը, ամենակարևոր սկզբունքը. Քոչարյանին բերել արդեն նշանակում էր, որ Հայաստանի քաղաքական էլիտան այլևս չի կարող թելադրել, ել չեմ ասում Սերժ Սարգսյանի գալը, իմ հեռանալը ներքին գործերից. Բնականաբար Ղարաբաղի քաղաքական թևը դա բանակի թև, Հայաստանի բանակի Ղարաբաղի դա նույնն է, այսինքն իշխանության ռազմական սիմվոլական մասը ամրապնդվեց և շատ բնական ընթացք ստացավ, այդտեղ ցավալները որ գործեցինք ամբողջ 97 թիվը և հետևեց հրաժարականը բնականաբար։ Երկրապահը այդտեղ կարևոր դեր ունեցավ, հասկանալը, Վազգեն Սարգսյանի հետ միասին։ Բայց երկրապահի քաղաքականացումը երկրապահի նախաձեռնությունը չէր։ 94 թվականին, երբ որ Դաշինքը հզոր էր, Լևոնը խուճապի մեջ ընկավ և առաջարկեց Սարգսյանին քաղաքականացնել երկրապահը։ Եվ երկրապահը սկսեց քաղաքականանալ։ Որպես հետևանք, բնականաբար անցկացրեց ընտրությունները և դաշնակության հետ միասին օգնությամբ ընտրությունները 98 թվականին։ Զարմանալի կլիներ, որ մի իշխանությունը փոխելուց հետո, կանգեց անելուց հետո, այսպես ասած, այնպիսի ընտրություններ լինեին, որ երրորդ մեկը կար անկապ նախագահ դառնար։ Եվ հասկանալ էր, որ այդ ընտրություններին մատերի արանքով էին նաև աշխարհի հզոր տերությունները, ովքեր հովանավորում են կամ շագրված են Հայաստանի վիճակով, պատերազմով թե խաղաղությամբ։ Եվ նոր կառավարիչները, ապագա կառավարիչները ոչ միայն օպոզիցիայի հետ էին պայմանավորվել, ոչ միայն բանակցությունների մեջ էին ամիսներ, այդ աշնանային նոյեմբեր, դեկտեմբեր, հունվար, այլև պաստորեն մեծ երկրների դեսպանների հետ։ Եվ կար բլանշ էին ստացել, որ միայն թե ընտրություններ կայանան։ Հաստը լին ընտրությունների։ Եվ այդպես էլ եղավ իշխանապողություն եղավ, նախագահ ընտրվեց, երկրապահ իրեն այն ամենայնիվ պարտադրված դերը կատարեց այդտեղ, և հիմա ինչ հնարավորություն տրված էր այդ նոր իշխանության մեջ իմ տեղ ունենալու արդեն 97 թվականի վերջի կիսամյակում, բայց ես բացեն, որ իմ բնույթով դավադրության համար պիտանի չեմ, թե գուզե դավադրությունը երկրի ղեկավարն կազմակերպում, ինքը, այն հարցին թե ով գլխավորեց այն ամենայնիվ իշխանապողությունը, բոլոր ասում են Վազգեն Սարգսյանը, բայց գլխավորելը այն ամենայնիվ Լևոն Տեր-Պետրոսյանը։
նույնիսկ այդ դեպքում ես չէի մասնակցի ոչ մի քսին բնույթը այդպեսին չի, այլև ես համոզված էի, որ այն ամենանիվ ինքը ճիշտ չի անում և պետք է թելադրել, պարտադրել, ստորագրել հաշտության պայմանագիրը Ադրբեջանի հետ։ Որտեղ բոլորը հասկանում են, ովքեր տեղակ են բանակցություններից, ովքեր ծանոթ են այդ փուլային, ոչ փուլային տարբերակներից, բոլորը հասկանում են, որ չկա միանգամից տարբերակը։ Պատետային տարբերակ չկա, պատետային դա պատերազմն է։ Հասկանում են, բայց ծևենանում, որ չեն հասկանում։ Տարբերակը փուլային է, որ կտևեր էլի տարիների իհարկե։ Պատետայինը ինչ որ հիմա տեսնում եք դուք, բանակցները էլի փակում են այդ պատետային, դա էլ է տարբերակ, ես ասեմ, պատերազմը, բայց պետք է ժողովրդին անկեղծորեն ազնվորեն պատրաստել այդ դեպքում, այդ դեպքի համար։ Եվ դուրս եկավ, որ հիմա այդքան բանից հետո ամենաշահածը դուրս եկավ Լևոն Տեր-Պետրոսյանը, ինքը հայոց պատմության մեջ մնաց եզակի երկրի ղեկավար, որը հողերը նվաճել և չի հանձնել։ Եվ ամենաանմխիթար վիճակում իր կամքով իհարկե հիմա է Ռոբերտ Քոչարյանը, որը ամենայն հավանականությամբ կհանձնի հողերը որպես երկրի ղեկավար։ Մեկ երկու տարի առաջ ունենք արտաքին անվտանգություն, որը ապահովում մեջ բանակցների ընթացքով, նաև հավասարակշիռ արտաքին քաղաքականությամբ, ունենք ներքին անվտանգություն, ունենք տնտեսական խաթարված անվտանգություն, այսինք տնտեսություն չկար, բայց հեռանկար կար, որ բլոկադան կբացվի, որը կապված առաջկետի հետ և տնտեսությունը կզարգանա, և կապավի նաև տնտեսական անվտանգություն երկրի։ Այսօր ունենք խաթարված արտաքին անվտանգություն, այս նոր քաղաքականությամբ, նոր դիվանագիտությամբ, ներքին անվտանգություն, դեմոկրատիա և պարլամենտարիզմի էլեմենտներ այն ժամանակ կոնե կային և զարգացումը տանում է հետ, և տնտեսական անվտանգությունը խաթարումից դուրս բերելու ինչ-որ փակուղի փաստորեն և գնալով վատացող տնտեսական, սոցիալական վիճակ, այդ ինչ պիտի անել հիմա։ Փաստորեն քաղաքական օպոզիցիայի մի մասը գնաց իշխանության կողքը կանգնեց և քաղաքական դաշտը բավականին իրոք պաղտորվել է, բայց այսպես թեմպես կա օպոզիցիա և դա քաղաքական, նրանք են, ովքեր իշխանության կողքին չեն։ Ես համարում, որ երկրի անվտանգության համար պարտադիր է լուրջ օպոզիցիան, այն ամենանի լուրջ օպոզիցիան պարտադիր է, համենի դեպս են դեպքերի համար, երբ որ հիմա փաստորեն զինադադար է, բայց պատերազմ չի ավարտված, են դեպքերի համար, երբ որ երկրում կրիզի սկսվի, արտաքին զուտ Ղարաբաղի հետ կապված, ես ներքին այդքան չեմ կարծում, որ ներսում շատ բարդն է իրավիճակը, բայց դրսի բարդությունը կանցի ներսին, և հնարավոր է գա մի ժամանակ, երբ որ իշխանությունը չկարողանա կառավարել երկիրը, այդ դեպքի համար պատրաստ ինչ-որ քաղաքական կառույց է պետք, կամ քաղաքական կոալիցիա, կամ քաղաքական պատրաստի մի մարմին, որը կարող է իր վրա վերցնել երկրի կառավարումը։ Հիմա դժվար ասել հիմի այժմյան կուսակցություններ, որ այդքան իրար չեն վստահում, ինչպես դա կստացվի։ Իհարկե ինձ ասում են, որ ՀՀՇ-ին չեն վստահում, ու մեծ մասը ասում են կուսակցությունների, ես էլ իրենց չեմ վստահում, ու համար է ոչ մեկին չեմ վստահում, բայց այդ անվստահությունից անցնելու, դրա վրայով անցնելու համար մի շատ կարևոր, շատ հստակ մեխանիզմ կա։ Պետք է ժողովրդի առաջ պարտավորություն վերցնեն կուսակցությունները կամ անհատները, այսինքն ստեղծեն միստվերային կաբինետ, գնան հիմա պարլամենտական ընտրությունների, նախագահականը կլինի 4 տարի հետո, շատ լավ, այսինքն նորմալ երկիր, նորմալ ճանապարհով կգնում, արտահերթ կլինի
Aveli vad, pe cei care patras linel transfer în cabinet, vor cum ne vor încurci zorgul cu acțiuneri, e poker cu acțiuneri. Marti când trucinele masna acțiile, e jorti meciul în idență rating, stai din bajanel, e cri araci ing, te araci tas să paștunele, iroc bajanel, anchehtoren, iar meci, e vasel vor, asta cabinet, n-a să ne încurci în ahar, n-a să dată, ca să sferai. Parlamentul în ahar, prezidentă, pop prezidentul Tecus, popoxul care a măținut. El este partea voluționerilor Jorti Araci. Patras linel, el într-o ținere parlamentară, când e va paga banii amar, n-a haga acan. Baiți, e un tascum petca, da, e svicea acum, e cred svicea acum, ta, ti patras linii. Vă că gami vicea, e fost Ankara Valile Călini, e cărum. Nu a stat ce anevăr pe linii. E fost amenicul saxiun cu zena, încă pasănii și hanuțiunul. Și da, micul saxiun ci linii, micane, e scris că rivene sunt ierkri. E amen mi controlistul se cad gândapet, scrisi, taspia gândapet, ne scrisem cu saxa când grasenia pe mancan, o va navor ca agacan. Aia s-a spus pe anii țazati. Ista în aravura, e tira amar pe ca agacan mi marmin, mi herina ca vor uș, stehsel hima. Cilinelu, aina menaniv, dehci mi anati vrea tenel huisa. Te mergeam că mi-i vazgen manuchian, ți da de vante, ci idem cani, urișanul ne dertăva că cam nahkin nahaga. Vă vedeți, hai stani numai pocări ieri crum. Es meste uțiunerii șaheri, state da bemum. Meste uțiunerii, gahni țara uțiunerii, țercă că cărvați, hai asta num, mica ca cam demcă, miști ca ruga partvel, miști ca ruga Mișt ca ruen fechtel mi demkin. Dramar colectiv ce anche pe tine, ce pe Karabakh comitei de comerț.